համայնքապատկան առաջին կենտրոնն ենք, որը կամավորությունը որպես իր աշխատանքի հիմնական մաս ներմուծեց իր աշխատանքի մեջ, այսինքն կամավորները մեր աշխատակազմին հավասար իրավունքներ եւ լիազորություններ ստացան, որպեսզի պատասխանատվություն ստանձնեն եւ կրեն տարբեր տեսակի ծրագրային քաղաքականության մշակման համար։ Եւ կամավորության մասով, քանի որ բոլորս շատ լավ գիտենք, որ երիտասարդներին լավ խրախուսող բան է կամավորության մասին վկայող հավաստագիրը կամ տեղեկանքը, մենք հասկացանք, որ ինչի՞ չէ, հովավները պիտի պատրաստ լինեն եւ պիտի ճկուն լինեն այս իրավիճակում, եթե կրթական հաստատությունը մղում է դեպի կամավորության, իսկ դուք բավականին մեծ պոտենցիալ ունեք, ինչի՞ չներառել երիտասարդին կամավորական աշխատանքներում եւ տալ փորձառություն այս առումով։ Եվ մենք առաջիններից սկսեցինք ձևավորել այդ մշակույթը, որովհետեւ ինչ որ ժամանակ համայնքապատկան կառույցներում այդ բաները կամավորները շատ կասկածելի տպավորություն էին թողնում, թե ինչ են ուզում այդ մարդիկ ձրի գան աշխատեն այստեղ, բայց կամաց-կամաց մարդիկ, նաև պաշտոնյաները սկսեցին ընտելանալ այս մտքեր եւ սկսեցին օգտագործել լավ իմաստով մարդկային այդ ռեսուրսը, որը պատրաստ էր անձնվիրաբար աշխատել հանուն իր համայնքի։